Ինչու իշխանությունը չքննադատեց Ադրբեջանին Արցախի ղեկավարներին ցմահ ազատազրկելու համար։ Եթե մարդը Արցախը տվել, այն չի քննադատի, իսկ ընդդիմությունը քննադատում է։ Тяжелый вопрос. Ой, Այնքան սխալ մարդ եք դուք գտել։ Հա։ Քաղաքականությամբ չենք զբաղվում։ Всего хорошего, мир, дружба. Совсем. Будьте здоровы. Սովետ տալ եմ, ես հավես չունեմ, հավես չունեմ։ Ինվալիդ մարդ եմ, փող էլ չունեմ, որ բուժվեմ։ Իմ փողը, բանկի փողը, սովետի ժամանակ որ գցել եմ։ Չեմ կարող որ էդ ամ ստանամ, գնամ ստանամ, որ կարանամ ինսուլը խփել ինձ։ Ով է իրանցից բան հասկանում։ Ես ոչ չեմ հասկանում։ Ասում են խաղաղություն, բայց այդ խաղաղության ֆոնին Խաղաղություն չէ, բռնագրավում է։ Ես բան չունեմ ասելու, ոչինչ չեմ հասկանում, ես միայն խաղաղություն եմ ուզում։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել, թույլ Չկամ։ Որովհետև այդպես էր պետք։ Քաղաքականությունով չեմ զբաղվում, կներեք։ Ասում են խաղաղությունը, բայց դրա ֆոնին ղեկավարներին Չեմ Արցախի զբաղվում քաղաքականությունով։ Քաղաքականությունից ոչ մի տեղեկություն Ասում են խաղաղություն է, բայց այդ խաղաղության ֆոնին հայ ռազմագերիները ցմահ ազատազրկման են դատապարտվել։ Ինչու գոնե չքննադատեց իշխանությունը։ Ինչ ասեմ, մենք մնացել ենք մեր Պարսկաստանը, որ ինչ ա լինելու, կռիվ լինելու է թե չէ, չգիտեմ, դժբախտաբար չգիտեմ, ես չէ խոսել։